Հակալություն, հաջորդ հարցը։ 28-րդ օրակարգային հարցով ձեր քննարկմանն եմ ներկայացվում, այս նախագծով առաջարկում եմ մասնավորեցնել կառավարության առընթեր պետական գույքի կառավարման վարչության ենթակայության արաքս փակ բաժնի տիրական ընկերության բաժնի տոմսերը։ Ընկերությունը ներկայումս գործունեություն չի ծավալում, առաջարկում է ընկերության 80% պետական բաժնի մասը ներկայացնել մասնավորեցման մեկնարկային գինը սահմանելով պետական սեփականություն հանդիսացող բաժնի տոմսերի գնահատված արժեքի 100% չափով, որը կազմում է 134.118.000 դրամ, խնդրում եմ հաստատել։ Այդ ինչ հիմնարկությունա, ինչով է զբաղվում դա, չնայած գործունեություն չի անում հիմա։ Պարոն վարչապետ, այս պահին ոչինչով չի զբաղվում։ Ինչով է զբաղվում։ Իսկ ինչքան ժամանակա, որ ոչինչով չի զբաղվում։ Պարոն վարչապետ, սա ներառված է եղել 15 թվականի մեր ծրագրերի մեջ, բայց քանի որ ինքը բավականին շատ պրոբլեմներ ուներ կապված իրագրանցման աշխատանքների հետ, բազմաթիվ անգամներ կատարվել են չափագրումներ, հաստատված գլխավոր հատակագծերի միջև եղել է անճշտություններ, բազմիցս փոփոխվել են այդ գլխավոր հատակագծերը, մենք նոր հասցրել ենք իրատրամաբանական ավարտին, դրա համար հիմա ենք դնում։ Շատ լավ, տեսեք, պարոն Սահակյան, ես ինչ եմ ուզում, որպեսզի այս բարեփոխումները, որը դուք առաջարկեք միջև ամսի 24-ը, հաշվի առնենք հետևյալ փաստերը։ Ձեր տեղեկանքի մեջ գրված է հետևյալը. այս ընկերությունը գործունեություն չի ծավալում 2000 թվականից։ Ընկերություն ունի 6 աշխատող։ 2000 թվականից 2017-ին որոշում ենք օտարենք։ 17 տարի մենք ինչ-որ բաներ ենք, նախապատրաստական աշխատանք ենք անում, հետո ասում ենք եկեք 80%-ը կոլեկտիվին տանք, այդ կոլեկտիվը վեճ աշխատողն է։ Կոլեկտիվին չենք տալիս, վարչապետ։ Առաջարկենք։ Մասնավորեցնում ենք աջուրդով, ով կմասնակցի այդ աշխատանքին։ Շատ լավ, ինչ եմ խնդրում, այս բոլոր հարցերը մի հատ գույքագրեք, սենց որ մենք ամեն ինչը դասակարգենք, 2000 թվից ձեռնարկությունը բան չի անում, ինչին ենք 17 տարի սպասում, լավ, պայմանավորվեցինք, շնորհակալություն, հաջորդ հարցը։